Bari fargeli jogovordzeri arim gem roisor mek ngaringa mer tvov 15-erd Sadanyan u mias indrait let's play-e vordev varants Sadanya let's play ch'ani varants let's play Sadanya ch'ani yedi mich parze tak jogovordzeri de armenian gaming channel-a ինչ վիդեոից հասկացաք ես եմ, այդ որ ասում են Armenian Gaming Channel կանալ, դիգ ես եմ, ով չիտ։ Տակ, լավ, անցնինքս խաղին ժողովուրդ, այսօր մեկ նգարինք մեր գտա ինգի սերյան, ով չի տեսնի խաղը։ Տակ, ընգան ջուրը, չնասիտ ջուր չկար։ Այդ տակ, լավ, ժողովուրդ, բաժանորդագրվեք ալիքին, ես միջև անցնիմ Ֆրենկլինի Զադանյաներին, բաժանորդագրվեք ալիքին, չմ որանակ լայքերը, ձեր հետեր արգե, տակ, ես որ կանենք Ֆրենկլինի Զադանյան, ժողովուրդ, որդև ինչքան Զադանյակ ենիմ, սաղ Մայքլին է, ու այսօր որոշեցի Ֆրենկլինի Զադանյաներից մեկը մանիմ, որդև դեմ տղայի եմ, չնեղանամ եսնի, բանդաժները լավն է, չա, լամարին կզանգ էր, տաք, մի ատ մտինք տենանք արդան սիրուն է, չէ, մտի պստե մի ատ տոշկ են, ինգ ու էրթանք, այս մեր շունը սոված է, ոսկորկ նգար է, պետք է տանք երագրինք է, ասկանալի է, պարզ է, տաք, արգելի ժողովորդ խաղանգը պան, ֆուտբոլ, գտա ինչ խես ու տակ, զարգինք մեր, առասրա դեմսկի համերը դեմ չի առասրա, այս մաշնել այս սիմատ կշինք ժողովուրդ, սիմատ հելը վարենք կանոներով ռմինք ծած, այս մեր աղբեր ենք ավ լավ, արմար վերել մեջը, բայց դե, տակ, գույնը, լավը չի, սիրիգան է, տա, կերտանք մնացը լավ 600 մետր, որ հասնինք տեղ ժողովուրդ, հասնինք հարցին պա, չէ, կերտանք Զադանի էդ էլ ուշ է, ուշ է, ժողովուրդ, այս ավտոն լավ կերտա, ինք ու նյուրին կերտատ ես սենց կշիմ գնչ, խլավ կշիմ ես էլ գզարմանա մեկ-մեկ ժողովուրջան։ Դա, կասանք մեր տուն, եսի մեր տուն է, եսի մեր գարաժի դուրն է բացպում, այս մեր ծաղգաման էր, դա, մտնիք ներս, եսի ով էր, տակ, կերտանք ես ավտո, եսի ավտո է ժող, տակ, ռազիոն անջիտինք ժողովուրջան, որ չխանգար է մեզ, այո, ինչ խանք, գրըթ է ինձին, թվագի է, տակ, լավ, կանցնինք պետքա սրա խոսալուց ես ժողի, որ պետքա էրտանք զենքի խանութ, Երտանք զենք, կերրուտ անիր ձակը, սիրիգանը, տակ, լավ, կանցնինք ստեղ պարկով կայեն ենք, ես մեջ մաշնա, ես մեջ բանին, մեջ ինչ ասիմ, մեջ բազիկին, տակ, լավ, մտնանք, մտանք զենքի խանութ արգելի ժողովուրդ, ով չտեսնի կա սեմ, եսի զենք է, տակ, լավ, ստեղ պետքա զենք արնինք ժողովուրդ ու էրտանք, իշվոր պետքա միսյա են ենք ու այդ միսյայի համար զենք մեզ պետք,
Այդ կադրը համար ինձ ուղարկել է Զենքի խանութ, որ ինչ որ Զենքի կոլեկցիա ավքին ուտել է ջարդած։ Հա, էսի ռուգալկա է, ինչ խասքցա։ Տակ, սա գարել եմ, ավտոմատը չէ արել։ Դա, ավտոմատից էլ մի քանիցը վերցնինք ու բողք էլ վերցնինք Վինչեստերով, այդպես չգիտի, այս է ավտոմատ է, բայց անունը չի գրել, մենա գրել է առուժի, ատա, գիս են լավ ավտոմատն է, ամերիկական ավտոմատներուց էր, ատա, ինչ խրծ սաղարանք բրոնյան էլ վերցնինք, ամենաթանգես վերջին Բրոնյան 2500 դոլար է ժողովուրդ, բայ, ինչը խստեղ բանն է մորացե ու չեմ գիտե ինչն է մորացե, որ ինձ հետատվ է, որ պետք աստեց մի ադմ էլ բան վերցնիմ, բայց ինչը խսաղ վերցրել եմ ժողովուրդ, ուստե էչ բանըմ չկա, որ վերց, ինչը խմին պետք ա վերցնիմ ու, բայց սա վերցրել եմ, ստե ինչ-որ մի բան Ինչի արգելի ժողովուրդ, այսի տելևի իզրեր, ինչը խասքցա, կերթա մեր զադանյայից արդեն 6 րոպե ինչը ու մենք կլը խանութում ենք ժողովուրդ, 6 րոպե զադանյակ են ինք խանութում, տաղ, ստե սաղ վերցրել եմ արգելի ժողովուրդ, ստե ոչ իբան չկա, որ բակաս ամնաց բան կուկու չեր, այս մինը չկա, այսի պակ եմ էր համար, այս մինը վերցել եմ, մակսիմում, ստեղ ոչ մի կիսատ բան չկա, որ մորձ տանա, չակուչ, ստեղ ոտապարի է, բով, ակայոցում, արույոցում քանիս, ազար, շոր է, կաղա շոր պտի վերցնինք ես այվենին, լա, բերեք ես մեկն վերցնինք ես ինչը բանի գույն է եղնի, տաք, ես ագնոսներ պետ չի, լա, ես սվար չիգի, չէ, էլի պետ տվելա, որ գնանք ներս, ես մեր ընգերը կյալ է ու Զադանյան ինչը կիսատ է, ավիրազ եղնի, Սաղ վերցրել եմ կսեոր բան ես մորացիով միատ էլ մնի, բայց տե չմ բան չկա, որ չեն վերցրել, ինչ էլ կա կիսա, պագ եմ էր մոտոր վերցնինգը, տաք լավ ձևը ջոգի, այսա տեսեք ինչ եմ անում, արգելի ժողովուրդ ձիրի, կի մտնի էլ է, տաք եսի խոդին, լավ, մի մեզ կսպանինգը, որ պրապուստի տենինք Զադանյան։ Տակ, մերավ ես այվանը Զադանյան և էպոլն Վրենքլինը, էլա Վրենքլին։ Ուտ ռոպեք երդ հարդ են, սերիայից։ Տակ, մի ադել մեզ սպանինգ շո չկա, գողոց։ Տաք, մնդիկ մի ադել արնինք, երևի, որ մերանք զենքերը խալին վրեմզից։ Տաք, մի ադել մին արանք ու էլնինք տրակցնենքը, տրակցնենքը պրապուստի տենինք Զադանյան, որդև ինչը խան ասկանել բաներ կսեպ։ Տաք, մերանք արգելի ժողովուրդ է։ Չէ, չմերանք, սպանվավ Վրենքլինը, մի ադմ էլ մինք ծենք ու արդեն պրապուստի տեն ենինք, մորացել էի մինը ժողովուրջան, սպես վրասել եմ կդորը, տաք, մի ադել մին վերցնինք ու հելինք մեզ Սամին ունի այսի տանգից կսեն, Սամին ունի շտորին։ Ինչըղ կկցեք երին, ինչ-որ լավ բան է, մինը թերած, վրենք, այս, նորսեց, այս,
Propusti tening zadanyan argeli jogovurtsi. Ab. Es zenke vertsrel em argeli. Es zenke vertsrel e, bayts voshi ban cherene, kavga petka mekanum zadanya antsnei, nor es zadanyan ane, yerevi Michael-i zadanyanerus petka enei, nor esi. Լավ, ինչ որ է ռադիոն անջդինք, կարևորը պրապուստի տենինք ու պետք է հիմա կարևոր մասն այսօր պետք է երթանք, ինչ որ գողերին սպանենք մեր ընկերման ու տակ, ես ճանապարով կերթանքը մեր համար դեղին գծած, կերուցիրիկ տակ, լանցնինք առաջ, ու միատ կապս լուկ ենինք, որ կդորըմ առագ երթա, որ դեվ ես ավտոն շատ անդախ երթա, ոնց որ բան եղնի։ Ինչը խարակ երթա։ Տակ, եկը առագ երթա, ժողորդ միատ կապս լուկ ենինք, որ չերթան գլող մեզի ու ու դենք, ահը, ստեղել է ձադանյայի տեղն է, պետք աստե մի տեղ կան գնինք, այս ապարկը են էլ դուրն է, հասկանալի է, արգելի ժողովուրդ, մտանք ներս, բրն ուր է պախկվե, սիրիկանը, տակ, զենքը վերցրել է, արեք ստե, բրնետ էսով իր, էսով սիրիգանիր, բրնետ սերիլի, բա, մի ուդար խպի, ոշկեք է ընդավ, տակ, երթանք առաջ, բայց ես առաջ չէ մերդ, մերնգ երև ոնց որ ոդերը տնք, տակ, մեղ ու դարըմ գինամ ժողովորդ ու արդեն կմերնիգը, ես մեր աղպերին ինչ-որ տեղ էր ուզում երթար, բայց կանգնեցինք իրան, տակ, լավ, միջև սենց երթանք շատ դաժանցևով, ասեմ միատ անդրադարնամ լավ երեկոյին ժողովորդ, սենց այսով, այսի մեր ընգերներից է, թե զարգին գնաց, դակ, լավ, միչ կերթանք սպես ես այվներինք խպինգը ու միատ անդրադարնամ լավ երեկոյին, որ ինչ-որ յուտուբերների հայի, ով որ կեն է, ստրիմ կեն է, չինամ, վիզիոներ կգծե յուտուբ, էֆիր կմնի, լավ երեկոն ինչ-որ տենց վիզիոյատ կգծե յուտուբերների համար, ինչ-որ ձեր արնելույի վժենիով, ասեմ արգելի ժողովոր ոչ մեկը չնեղմի կդրունց, խպին մեզ արգելի, Ֆրենկլինը ոտերը հեղավողոր մի, տակ, լավ, միատ էլ կպործինք, մենակ ամենադեմի չտա, չէ, լավ է, լավ է, լավ է, տակ, ստեղից երթանք, որետ կերտակ, լավ, բան չենք, ինչխ, լավ երեկոն, ինչխ, բես վիդյոներ կգծե յուտուբ, ինչ-որ հաղորդումը չեն այգը ու ինչ-որ հաղորդումներ չեն գրնա, սարկեն, մինակ լավ գրնան սարկեն բանի այ յուտուբերների համար, մինակ երևի է դիրանց մոտ կստաց վիգը ինչ-որ չապով իրանց տաղաններ դե էտքան է, էտքան գրնան ենի ժողովորդ, ինչ-որ այ յուտուբերների վրով բես մտամ վիդյոներ կգցեն, որ հայ յուտուբերները ոնց որ սենց նենց, դավշ նգարին, չգիտեմ մեր գալ վիդյո տեսել եմ, որ ասում այս ոնց տե այդվա, այսինքն ինչ-որ բաներ են ուզում ասել ձեղնին, եթե միատ մանկը
չես կարա օգնես, մի խանգարի այդ մոմենտն է։ Մի եթե մեկը ուզում է դառնա յուտուբեր, հլը չի սկսե ինչ-որ միլիոներ գցե, բայց ուզում է մտքով անցնում է, եթե այդ հաղորդումը տեսնի, գույստում է, էլ ցանկություն չի եղնի ժողովուրդ, որ նկարի, գավ չէ, այդպես չէ, եթե կուզեք նկարես, իրախորդ գդամ, որ ենչ կուզեն անել, լատակ, լավ, երկար, սպես խոսացի, ու վերտալիոտը տրակավ, տրակացրին, տակ, անցնինք առաջ, սպես կպախնինքը մեր աղբերների հետ, աղբրությունների, տակ, սենց, ակտիվ երթանք, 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 տակ, գնացինք, այս զենքը երևի որ ձերս է, առակ չեմ կրնար երթան, այ երգսով գենի, լամարը պոտորի, հա, պետք ավթոն միատ կողխեմ գէ, տակ, ես վատ ավթոն չեմ, ատ կողխին գէ, սավթոյին, հա, ու ինչխ պետ պախնին գէ, հա, պախնին գէ, ջոգի, ջոգի, պետք ա պախնին գէ, ստեղ, ապանդշները, ջոգիկ ժողովուրդ, գալոսները սաղտրակացրել էին գէ, տաղ, ժողովուրդ այս միլիցեքներից պախնելու պահը ես առաջ տվի, որդև ինչ-որ գործեր ունեմ ու պետք ա գնամ, արգելի ժողովուրդ ձեր տակ, այդ վերջում կսենգը, ինչ-որ գործեր կանգը ու կանչել են, պետք ա երթամ, բայց, աջոր ծերյան կլինի, չգիտեմ, ինչ-որ հետե կուզենա գեղնի գտա հինգի ծերյան, գրեք մադես կամետարյաներում, եթե չէ ուրեմն նշեք ինչ խաղ կուզենա գեղնի, չգիտեմ, տանքի ունայի, տանքի, Tomb Raider, չգիտեմ, պենդուվ, տակ, ինչ խաղ կուզեք մատ գրեք դուք կամենտարյաները, մեզ ամպայման կտեսնիմ գեկ աշեմ ու ամարժեք պատասան կուտան։ Հատակ, սկան էր ձեր հետ արմենյան գիմինք չանելը պատրաստի էլ, լավ ավտույի։ Հատակ, լավ, երթանք, ես սենց երթամ սախրանք կինեմ, սկանով ավարտենք մեր սորվա դակրը հաչին, տաղ, լավ, չկպնինք ինչ-որ մեհորդման, ձեր է տեր արմ գեմրը, արմենյան գեմիկ չանելը, կանդիպենք հաջորդ սերիայի ու ինթացքում, չմորանակ լայքեր, եթե ձեզ դուր է կավ ես վիդյոն ես սերիան, ուրեմն բաժանորդակրվեք ա